Սաբոկ չի հաջողվել հասնել այնպիսի համակարգերի ձևավորման, որ կարողանանք ասել, որ ռազմարդյունաբերական համալիրը Հայաստանի Հանրապետությունում կայացել է։ Այսօր հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում ռազմարդյունաբերության կոմիտեի նիստի ժամանակ։ Անգծելով, թեև 2015 թվականին Հայաստանում ռազմարդյունաբերական համալիրի մասին օրենքի ընդունումից հետո ռազմարդյունաբերությունն ամենաշատ քննարկվող թեմաներից մեկն է, վարչապետն արձանագրել է. Այն արդյունքները, որ այսօր կան, ամենևին գոհացուցիչ չեն։ Նիստի ժամանակ քննարկում է ծավալվել պատերազմից հետո ձևավորված իրողությունների պայմաններում զարգացման ուղղությունների և հետագա անելիքների շուրջ։ Արձարծվել են ռազմարդյունաբերական համալիրի տեխնոլոգիական զարգացմանը, համապատասխան մասնագետներով համալերմանը, տեխնոլոգիական կրթության խրախուսմանը, գիտություն, տնտեսություն, ռազմարդյունաբերություն գործուն կապի ստեղծմանը վերաբերող հարցեր։ Առաջնահերթություն են համարվել կրթության համակարգի բարեփոխումները և ռազմարդյունաբերական համալիրի համար անհրաժեշտ մասնագետների պահանջարկի համալերման ուղղությամբ աշխատանքները։ Ներկայացվել է 2020-21 թվականների հատուկ գիտահետազոտական և փորձակոնստրուկտորական աշխատանքների ցանկը։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում էկոնոմիկայի նորանշանակ նախարար Վահան Քերոբյանը, անդրադառնալով առաջին ալիքին տված իր հարցազրույցին, որտեղ նշել էր, միգուցե նաև բացվի Ադրբեջանի շուկան մեզ համար և մեր շուկան Ադրբեջանի համար, պարզաբանել է. Ասել եմ, կբացվեն ճանապարհները, կմոդեռնիզացնենք մեր տնտեսությունը և օրերից մի օր միգուցե բացվեն ճանապարհները, դուք վերցրել եք կոնտեքստից միայն վերջին մասը։ Դիտարկմանը, թե մի կողմից մերժում ենք թուրքական ապրանքները, մյուս կողմից նախարարը նման հայտարարություն է անում, Քերոբյանն արձագանքել է. Խնդրում եմ մանիպուլյացիա մի արեք։ Հարցին, որ ինքը ժամանակին եղել է սուպերմարկետների ցանցի ղեկավար, որը սնանկացման է հասցվել, հիմա ինչպես է աջողելու նախարարի պաշտոնում, պատասխանել է. Ես օրենքի առաջ որևէ պարտավորություն չունեմ և այս թեման այսքանով փակում ենք, դա եղել է իմ աշխատանքից դուրս գալուց մոտավորապես 1.5 տարի անց, ես չեմ դրան հասցրել, նշել է նա։ Գազի գների և դրա տարանցման սակագների ձևավորման հարցերի պայմանագրի նախագիծը պետք է մշակվի եկող տարի Եվրասիական տնտեսական միության շրջանակում։ Այսօր այս մասին հայտարարել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախագահ Միխայել Միասնիկովիչն, ամփոփելով Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի հետ հանդիպան արդյունքները, տեղեկացնում է Արմենպրեսը։ Մենք ունենք գազի ընդհանուր շուկայի ստեղծման ծրագիր, դրան համապատասխան 2021 թվականին պետք է մշակվի միջազգային պայմանագրի նախագիծ, որտեղ կնշվեն, մենք այդպես ենք մտադրվել, բոլոր մասնեն ու նրբերանգները, գազի գների և պոմպամղման սակագների ձևավորում, նշել է ԵՏՀ ղեկավարը, որի խոսքը մեջբերել է Բելտա գործակալությունը։ Միասնիկովիչը նաև հայտնել է, որ ԵՏՄ-ն անցնում է զարգացման նոր փուլի նախագծային ինտեգրացման և պատրաստ է առաջարկելու 200 միլիարդ դոլարի նախագծեր։ Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստն էլ պլանավորվում է դեկտեմբերի 4-ին Մոսկվայում անցկացնել տեսախորհրդաժողովի ձևաչափով, այլ ոչ թե առերես, ինչպես ավելի վաղ պլանավորվել էր։ Հայաստանի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը հաղորդագրություն է տարածել, որում հայտնում է, որ շաքարավազի, ձեթի, կարաքի թանկացումն առավելապես պայմանավորված է օբյեկտիվ գործոններով։ Հանձնաժողովի կողմից դիտարկվել են նշված ապրանքների մանածախ իրացման գները, համադրվել են նախորդ օրվա տվյալների հետ և գնային բարձրացումներ արձանագրվելու դեպքում առանձին ապրանքատեսակների գծով իրականացվել են ուսումնասիրություններ։ Բացի այդ, հանձնաժողովը դիմել է ներմուծում և արտադրություն իրականացնող շուրջ 32 խոշոր ընկերություն։ Ամենօրյա կտրվածքով հավաքագրել է շուրջ 20 ապրանքային խմբի մեծածախ իրացման գների և պաշարների մնացորդների վերաբերյալ տեղեկատվություն։ Հանձնաժողովի մշտադիտարկումների արդյունքում մասնավորապես արձանագրվել է, որ որոշ խոշոր առևտրային ցանցերին պատկանող առևտրի օբյեկտներում տեղի ունեցել կիլոգրամով իրացվող շաքարավազի իրացման գնի բարձրացում 6-ից 7%, կիլոգրամով իրացվող նորզելանդական և անգոր տեսակների կարաքի իրացման գնի բարձրացում մինչև 1%, արևածաղկի և եգիպտացորենի ձեթերի որոշակի տեսակների գների բարձրացում 2-ից 7%։ Ուսումնասիրությունների արդյունքում արձանագրվել է, որ այդ ապրանքների իրացման գների բարձրացումն առավելապես պայմանավորված է մի շարք օբյեկտիվ գործոններով՝ ներմուծման գների բարձրացմամբ, դրամի արժեզրկմամբ, միջազգային գների բարձրացմամբ և այլն։ Պատերազմի հետևանքներից անմասն չի մնացել նաև անշարժ գույքի շուկան։ Հոկտեմբերին Հայաստանում գրանցվել է անշարժ գույքի արգուվաճարկի 2016 թվականից ի վեր ամենացածր ցուցանիշը՝ 3993 գործարք, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 5066-ի փոխարեն։ Այսպիսով, հոկտեմբերին անշարժ գույքի արգուվաճարկը նախորդ տարվա նույն ամսվա համեմատ նվազել է 21.2%։ Այս մասին տեղեկանում են կադաստրի պետական կոմիտեի հրապարակած տվյալներից։ Իսկ 2020 թվականի սեպտեմբերին գրանցվել արգուվաճարկը
վաճառքի 5615 գործարք։ Այսպիսով հոկտեմբերին սեպտեմբերի համեմատ արգու վաճառքի գործարքները նվազել են 28.9%-ով։ Աշխարհի խոշորագույն հումքային բորսաներում կայացած առևտրային շրջանների արդյունքում աշխարհում նոյեմբերի 30-ին սահմանվել են նավթի հետևյալ գները։ Նյու Յորքի բորսայում նավթի WTI տեսակի գինը 1 բարելի դիմաց կազմել է 45.500 դոլար։ Լոնդոնի բորսայում նավթի Brent տեսակի գինը 1 բարելի դիմաց կազմել է 47.57 դոլար։